Օնիկ Գասպարյանը չի հեռանում բանակի հրամանատարի պաշտոնից, զինված ուժերի գլխավոր շտաբը վերլուծություն է տարածել նրան պաշտոնից ազատելու վարչապետի միջնորդության վերաբերյալ նախագահի նախօրեի որոշման առնչությամբ։ Գլխավոր շտաբի հայտարարության մեջ ասվում է, որ Գասպարյանը շարունակում է իր ծառայությունը հայրենիքին եւ ժողովրդին, հանդիսանում է զինված ուժերի բարձրագույն զինվորական հրամանատարը։ Սահմանադրության հոդվածներին հղումներով բանակի հրամանատարությունը նշել է, որ գլխավոր շտաբի պետին պաշտոնից ազատելու հարց լուծելու իրավասություն սահմանադրական դատարանը չունի։ Առնվազն առաջիկա 8 օրը ըստ օրենքի նա կշարունակի պաշտոնավարել։ Մեծ թվով իրավագետներ եւ իրավաբաններ վերլուծություններ են ներկայացրել, հիմնավորելով, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետին պաշտոնանկ անելու իրավունք ոչ ոք չունի։ Հայաստանում ստեղծվել է աննախադեպ իրավիճակ, երբ փաստացի տեղի է ունենում սահմանադրության կոպիտ ոտնահարում, ընդ որում պետական մակարդակով։ Գլխավոր շտաբի պետին հեռացնելու հակասահմանադրական որոշմամբ վարչապետը նախագահի անունից փորձում է ընդունել գլխավոր շտաբի պետին հեռացնելու հրամանագիր իրավունքի ուժով, մինչդեռ ոչ վարչապետը, ոչ էլ նախագահը չունեն լիազորություն դադարեցնելու գլխավոր շտաբի պետի լիազորությունները, շեշտել է այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Էլինար Վարդանյանը։ Ի դեպ, մամուլում այսօր տեղեկություն է տարածվել, որ վարչապետը հրահանգել է քրեական գործ հարուցել եւ ձերբակալել Օնիկ Գասպարյանին։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը նորից է հանդիպել գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի հետ։ Ըստ պաշտոնական հաղորդագրության զրուցակիցները անդրադարձել են վերջին իրադարձությունների առնչությամբ ստեղծված լարված իրավիճակին։ Նշվել է, որ անկախ առաջիկա որոշումներից առաջնահերթ կարևորություն են երկրի անվտանգությունն ու կայունությունը։ Հայրենիքի փրկության շարժման պատվիրակությունը դարձյալ հանդիպել է նախագահ Արմեն Սարգսյանի հետ հորդորելու, որ Գասպարյանին պաշտոնանկ անելու վարչապետի առաջարկի սահմանադրականությունը նախագահը վիճարկի սահմանադրական դատարանում։ Ես շատ պարզ բացատրեցի, նախագահան լսեց մեր խոսքը եւ ասաց, որ իգիտություն կընդունի մեր խոսքը եւ կիրականացնի իր սահմանադրական դատարան մինչ այս չի դիմել։ Ոչ, որևէ բան չի ասել։ Ի դեպ այսօր հայտնի է դարձել, որ Վազգեն Մանուկյանը ստացել է ծանուցագիր, որից պարզ է դառնում, որ փետրվարի 20-ին քննչական կոմիտեն քրգործ է հարուցել, որով Վազգեն Մանուկյանին որպես մեղադրյալ է ներգրավել 300.1 հոդվածով սահմանադրական կարգի տապալում։ Մարտի 1-ի իր հանրահավաքում Փաշինյանն ասել էր, թե Օնիկ Գասպարյանը Սերժ Սարգսյանի դրդմամբ է տարածել կառավարության հրաժարականը պահանջող հայտարարությունը։ Շախմատի տուն այցելության ժամանակ լրագրողների զրույցում երրորդ նախագահը ասել է, թե որքանով են իրականությանը համապատասխանում այս մեղադրանքները։ Համապատասխանում է ուղիղ այնքանով, որքանով իրականությանը համապատասխանում են կապիտուլյանտի հայտարարությունները այն մասին, թե որքան կառուցողական է Ալիևը, որ Շուշին ադրբեջանական քաղաք է, որ Իսկենդերը պայթում է 10%-ով եւ այն մասին, որ Իսկենդերը 80-ականների զենք է։ Կարծում եմ ամենայն հավանականությամբ նոր ներկայացում է պատրաստվում, համբերենք, տեսնենք։ Իսկ մնացած հարցերին, երբ որ ներկայացումը դիտենք, կամ ընթացքում, կամ վերջում կպատասխանենք։ Հրապարակը մանրամասներ է հաղորդել Օնիկ Գասպարյան Սերժ Սարգսյան դեկտեմբերին կայացած հեռախոսազրույցից։ Ըստ թերթի աղբյուրների զրույցը եղել է դեկտեմբերին, երբ Փաշինյանը ցանկանում էր մեկնել Սյունիք, սյունեցիներն էլ խոստացել էին թույլ չտալ նրա մուտքը մարզ։ Նախկին նախագահը զարմանք է հայտնել, որ ըստ լուրերի Փաշինյանի ճանապարհը պետք է բացեին զինված ուժերը։ Գասպարյանը այնքան է վրդովվել, որ ուղիղ կապով զանգահարել է Սերժ Սարգսյանին ու զայրացած ասել. «Ես դրա այցի հետ կապ չունեմ, ես ոնց կարող եմ նման բանով զբաղվել»։ Անգամ հայոյել է Փաշինյանին, թե ես դրա կամակատարը չեմ։ Ահա այս խոսակցությունն է ձայնագրել ԱԱԾ-ն, որն ուզում են հրապարակել, գրել է թերթը։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ազգային ժողով է գնացել անվտանգության տասնյակ աշխատակիցներով ու մեքենաներով։ Այդ պահին Բաղրամյան պողոտայում հանրահավաք էր հրավիրել հայրենիքի փրկության շարժումը, իսկ խորհրդարանում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամեր։ Ոստիկանությունը այսօր առանձնահատուկ էր նախապատրաստվել ազգային ժողովի շենքում դիպուկահարներ էին տեղակայվել, բակում ավտոմատներով զինված ոստիկաններ էին շրջում։ Դրանից ժամեր առաջ ոստիկանները վահաններով ու սաղավարտներով զինված պարիսպ էին կազմել, իսկ ազգային ժողովի բակում լուսաձայնային նռնակներ էին տեղադրվել։ Խորհրդարանում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ զավեշտալի իրավիճակ է ստեղծվել, падգամավորների հարցերի մեծ մասն ուղղված էր վարչապետ Նիկոլ Փաշինյանին, սակայն Փաշինյանը, որը թեև դահլիճում նստած էր, որևէ հարցի չի պատասխանել ամբիոնին, նրա փոխարեն ամեն անգամ մոտեցել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Հարց ու պատասխանի ավարտին մոտ, երբ հերթը հասել է Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևորգ Գորգիսյանին, վերջինը հեգնել է։ Պարոն Փաշինյան, ո՞նց եք։ Առաջարկում եմ գրավոր այդ հարցը ուղարկեք պարոն Գելուսյան։ Թույլ տվեք կառավարությունը պատասխանի, պարոն Սիմոն։ Մխիթար Հայրապետյան, խնդրեմ։ Ասացի գրավոր ուղարկեք ձեր հարցը։ Ես եմ որոշում, ես նիստը վարողն եմ կառավարությունից, ասում եմ, որ գրավոր ուղարկեք ձեր հարցը։ Շնորհակալություն։ Լավ եղեք։ Միակ падգամավորը, որի հարցին պատասխանել է Նիկոլ Փաշինյանը, Արման Բաբաջանյանն էր արտահերթ ընտրությունների վերաբերյալ իր հարցով։ Իշխող Իմ քայլը դաշինքի падգամավորների բարձրագույն դատական խորհրդի նախագահին ուղղված բազմիցս կրկնվող կոշտ հարցերի տարափի պատճառով խորհրդարանը չի կարողանում սկսել Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության հարցի քննարկումը։ Բոլոր հարցերը հանգում են մեկ խնդրի։ Ռուբեն Վարդազարյանը հոկտեմբերին դատավորներին կոչ էր արել չխառնվել որևէ քաղաքական գործընթացի։ Իմ քայլը դրանում ընդվզման կոչ էր նկատել։ Դուք ուղղակի չգիտեք ինչ գալաթ եք բերել ձեր գլխին նոյեմբերի 15-ի հայտարարությամբ։ Մեկ էլ ասեմ, որ եկել եք սատանի մայլեն քանդրբազություն եք անում։ Արման Բաբաջանյանը վարչապետի սպանության փորձի վերաբերյալ հարուցված քրեական գործի նյութերից հեռախոսային խոսակցության ձայնագրություն է միացրել։ Շեշտել է, որ այդ խոսակցության մասնակիցները Վարդազարյանի ընկերներն են։ Վարդազարյանը վկայակոչել է դատական օրենսգրքի մի շարք հոդվածներ, որոնք իրեն զսպում են, որ ինքը չպատասխանի Բաբաջանյանին նույն բառապաշարով։ Ձեր վիրավորական արտահայտությունները իմ անձի նկատմամբ ունենալու են հետևանք, այստեղից գնալուց հետո ես դիմելու եմ ազգային ժողովի խորհրդին կամ էթիկայի հանձնաժողովին, այժմ կարգավորումները չեմ հիշում, եւ խնդրելու եմ, որ ձեզ ենթարկեն կարգապահական պատասխանատվության ձեր իսկ օգտագործած բառապաշարի համար։ Լրագրողների հետ զրույցում Ռուբեն Վարդազարյանն ասել է, թե հրաժարական տալու մտադրություն չունի, նաև գնահատական հնչեցրել իր անձի հանդեպ Իմ քայլականների վերաբերմունքին։ Իսկ վերաբերմունք ո՞նց է գնահատում Իմ քայլականների ձեր նկատմամբ։ Առնվազն ագրեսիվ։ Ինչու՞։ Չեմ կարող, պատճառը չգիտեմ։ ՀՅԴ Հայաստանի երիտասարդական միության անդամները երեկ երեկոյան ազգային ժողովի դարպասներից կախել են կարմիր ժապավեններ, որոնց վրա գրված են եղել Արցախի այն բնակավայրերի անունները, որոնք պատերազմից հետո անցել են Ադրբեջանի տիրապետության տակ։ Հայաստանում գրանցվել է նոր կորոնավիրուսով վարակվելու 360 նոր դեպք, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 172,816-ի։ Անցած մեկ օրում մահացել է 3 վարակված, որոնցից մեկի մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Մահացածների ընդհանուր թիվը հասել է 4021-ի։ Հռոմի Պապը մարդկությանը սպառնացող նոր համաշխարհային ջրհեղեղի մասին է ահազանգել։ Ֆրանցիսկոս Պապի խոսքով աղետը կլինի, եթե տարբեր պետությունների ղեկավարներ միջոցներ չձեռնարկեն գլոբալ տաքացման դեմ պայքարի համար։ Կաթոլիկ քահանայապետը հիշեցրել է, որ Նոյին առաքինության շնորհիվ հաջողվեց հաղթահարել աղետը եւ մարդկանց ու քաղաքական գործիչներին խոհեմության կոչ է արել։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է ու կազմել 525 դրամ։ Եվրոյի փոխարժեքը աճել է, հասնելով 636 դրամի, բրիտանական ֆունտի փոխարժեքը 735 դրամ է։ Ռուսական ռուբլու փոխարժեքը աճել է ու կազմել 7 դրամ 14 լումա։ Մարտի 4-ին երկրում սպասվում է առանց տեղումների եղանակ, Երևանում ևս տեղումներ չեն լինի։ Գիշերը մայրաքաղաքում կլինի -3-ից -5, վաղը ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն։